Ողջույն սիրելի հայրենակիցներ, վերջին օրերին շատ բուրըն քննարկումներ են գնում չափորոշիչների, առարկական չափորոշիչների հետ կապված եւ մենք արդեն առիթներ ունեցել ենք հանդես գալու եւ պաշտոնական հայտարարությամբ եւ հերոստատեսային ֆորմատներով եւ նախատեսում ենք ասուլիս, բայց ես ցանկացա հիմա ձեզ ներկայացնել այս նյութի հետ կապված մի շարք փաստեր, որպեսզի նաեւ ուղղակի ցույց տամ, որպեսզի ասվածը հայտարարություն չհնչի, եւ դա ես հիմա անում եմ Zoom ծրագրով, շնորհակալություն այդ ծրագիրը ստեղծողներին, որպեսզի կարողանամ այն ինչի մասին որ խոսք է գնալու, այսպես մեկ առ մեկ փաստարկված ցույց տալ։ Ուրեմն խոսքը գնում է պատմության չափորոշիչների մասին։ Գիտենք, որ նախարարությունը տեղադրեց եւ պատմության բլոկը հայոց պատմություն, համաշխարհային պատմություն, հասարակագիտություն եւ հայրենագիտություն, այս 4 բլոկները, որ իրենցից ներկայացնում են 20 դասագիրք, 20, որովհետեւ տեսեք հայոց պատմությունը, համաշխարհային եւ հասարակագիտությունը 6-ական դասագրքեր են, 7-ից 12 դասարանների եւ հայրենագիտությունը 5-ի 6-ի։ 20 դասագիրք տրված էր, ուրեմն խմբի ղեկավարներ Լիլիթ Մկրտչյանը, մեր կոլեգան, համասանի համաշխարհային պատմության ամբիոնի դասախոս, որը մեր նախկին ուսանողն է եղել, մեր մոտ պաշտպանել է, եւ սա իր դիսերտացիան է, գրքի տեսքով հրատարակված, ընդ որում մենք ենք երաշխավորել հրատարակության կրթական բարեփոխումները Հայաստանի Հանրապետությունում։ Ուրեմն երբ որ ստացվեցին այս առաջին արդյունքները, դրվեցին համացանցում, մի քիչ տարօրինակ էր, որտեվ շատ հարգելով եւ ոչ մի անձնական բան չունենալով որևէ մեկի նկատմամբ, մի քիչ արտարոցեր 20 դասագրքի չափորոշիչների կազմման խմբի ղեկավարումը մեկ մարդու վստահելը, ընդամենը մեկ ուսումնական տարվա մասին է խոսքը, 20 դասագիրք, որը ֆիզիկապես նախ մի քիչ նորմալ չի, բայց դա ոչինչ։ Այս ընթացքում, երբ որ աշխատում էին, մենք առիթ ունեցել ենք Լիլիթ Մկրտչյան ասաց, որ աշխատում են ծրագրի վրա, եւ երբ որ այսպես մի տեսքի բերեն, ցանկանում էր, որ քննարկեինք, թե բնականաբար մենք շատ մեծ սիրով պատրաստ էինք քննարկել, բայց շատ անակնկալ նախարարությունը դրեց կայքում բոլոր չափորոշիչները, որոնք համընդհանուր դժգոհություն առաջացրեցին, ոչ միայն ներգծով, այլ գիտեք, վիրականություն եւ այլն։ Եվ երբ որ իմ հարցին, թե լավ, ինչի քննարկումներ չարեցիք մասնագիտական շրջանակների հետ, պատասխանը եղավ, որ նախարարությունից այդպես են պահանջել։ Գիտեք, շատ արտարոց է նախարարության այս պահանջը, ինչ է նշանակում ստեղծել խումբ եւ խմբին արգելել մասնագիտական շրջանակների հետ աշխատել։ Սա անհասկանալի էր, եւ մեկ մարդուն 20 դասագիրք վստահելը, մանավանդ հասարակագիտությունը, տեսեք, եթե հայոց պատմությունը համաշխարհային դեր պատմություն են, ինքը պատմաբան է, հասարակագիտությունը ավելի իրավագիտական, փիլիսոփայական բնույթի, այսպես, առարկա է եւ ենթադրելի է, որ համապատասխան մասնագետ պետք է լիներ, բայց այս գաղտնիության պայմաններն են շատ տարօրինակ, եւ այս տարօրինակության ֆոնի վրա մենք տեսնում ենք, որ եղավ նոր բացահայտում մեր երիտասարդ գործընկերներից, պատմաբաններից, ուրեմն գտել էին համացանցում մի արտարոց, ուրեմն ծրագրի մեջ մասնակցություն մեր հայ մարդկանց, որոնք մասնակցություն էին ունեցել թուրքերի հետ մի նախագծի, եւ 2017-ին ու 2019-ին հրատարակել ու վերահրատարակել էին Հայաստանի եւ Թուրքիայի պատմության դասագրքերի հետ կապված իրենց ուսումնասիրությունները, այնտեղ առաջարկություններ անելով ուսուցման Հայաստանում եւ Թուրքիայում ներդրվելիք ուսուցման չափորոշիչների մասին, եւ այդ երկու դասագրքի, երկու ձեռնարկների ստեղծմանն էր, այդ խմբին էր ակտիվ մասնակցությունը ունեցել մեր չափորոշիչների խմբի ղեկավար Լիլիթ Մկրտչյանը։ Հիմա, որպեսզի ասած որևէ բան այսպես չհնչի դեկլարատիվ, ես այս ամբողջը ձեզ ներկայացնեմ ցուցադրելով էկրանը, հա։ Հիմա տեսեք, հենց մեր առաջին, ուրեմն սա խոսքը գնում է այս ծրագրի մասին, Թուրքիա, Հայաստան, ուրեմն
հարաբերությունների նորմալացման աջակցելու ծրագրի մասին, որը գրանտ է 20,000 անոց, շատ թեթև մի գրանտ է, որովհետև երբ որ մենք մտնում ենք այս ծրագիրը, աջակցություն Հայաստան-Թուրքիա կարգավորման գործընթացին, մենք տեսնում ենք, որ այս ծրագրին մասնակից են մի շարք այսպես դրսի կազմակերպություններ եւ հսկայական գումարներ են դրանց մեջ ներդրվում։ Հիմա տեսեք, եթե մենք մտնենք, ուրեմն այստեղ կտեսնենք մի շարք այսպես հիմնադրամներ, Եվրասիա Civitas դինքի հիմնադրամ, եւ ծրագրերը, երբ որ դուք նայեք, ուրեմն թե որ փուլում ինչեր են նախատեսում, օրինակ, ասենք երկրորդ փուլ ծրագիրը մեկնարկել է 2016-ին, 16 թվականի 16 ամսվա տևողությամբ եւ 2.5 միլիոն եվրոյի ուրեմն արժողություն է ունեցել։ Երկրորդ պլյուսը մենք տեսնում ենք այստեղ եւս ուրեմն մասնակցություններ ունենք, ուրեմն այդ բաների անվանումները այսպես, այսինքն բավականին շատ այսպես մասնակիցներ ունեն, ֆինանսական ներդրումներ կան։ Ահա այստեղ տեսեք, ուրեմն առաջին փուլում 18 ամսվա համար նախատեսվել է 2014 թվականից է մեկնարկել, 1.5 տարվա համար 2 միլիոն եվրո։ Այսինքն այստեղ լուրջ գումարներ են եւ այդ ֆոնի վրա ներկայացված ուրեմն այս մեր 20,000 դոլարանոցը շատ փոքրիկ մի մասն է կազմում։ Հիմա տեսեք, սա ծրագիրը ես զուգահեռ դրել եմ հայերեն թարգմանությունները, որ հասկանալի դառնա նաեւ ինչ է նպատակը։ Ուրեմն պատմության ուսուցման այլընտրանքային մոդուլների մշակում Հայաստանում եւ Թուրքիայում։ Ծրագիրը կնպաստի մարտահրավեր նետելու թշնամու կերպարին եւ ներկայիս պատմական իրադարձություններին, ինչը կխթանի պատմության ուսուցումը Հայաստանում եւ Թուրքիայում։ Դրան հնարավոր կլինի հասնել Հայաստանի եւ Թուրքիայի պատմաբանների եւ մանկավարժների միջեւ երկխոսության ու ցանցի խթանման միջոցով։ Դրամաշնոր ստացողը, ուրեմն History հիմնադրամ Թուրքիա, կհամագործակցի հակամարտությունների փոխակերպման այս imaging պետք է լիներ, imaging հակամարտությունների փոխակերպման կենտրոնի հետ ԱՄՆ եւ երիտասարդ պատմաբանների ասոցիացիա Հայաստան։ Եվ այստեղ թե ինչ պետք է անեն, մեր մոտից այստեղ ավագ դպրոցի աշակերտներ տանեն, ընտեղից վերեն եւ այլն։ Հիմա, երբ որ մենք նայում ենք, թե ինչ է մեր կողմից, ուրեմն այս ծրագրին մասնակցում է երիտասարդ պատմաբանների ինտերակցիոնը եւ այս ծրագրի արդյունքում իրենք ստեղծել են երկու գրքեր, այ հիմա կարող ենք մտնել library եւ ռեսուրսներ, եւ այս ռեսուրսների մեջ կտեսնենք, որ երկու գիրք կա, մեկը ուրեմն պատմության կրթության ալտերնատիվ մոդուլներ Հայաստանի եւ Թուրքիայի համար, եւ երկրորդը, որը հիմքն է հանդիսացել, ուրեմն պատմության կրթությունը Հայաստանի եւ Թուրքիայի դպրոցներում, քննադատություն եւ ալտերնատիվներ։ Սա յուրաքանչյուրը կարող է այստեղ սեղմել download եւ միանգամից գիրքը կհայտնվի, եւ այս գրքով բնականաբար մենք կարող ենք տեսնել, թե ովքեր են մասնակցություն ունեցել, ուրեմն Եվրազիա, Ֆրիդրիխ Էբերշտիֆտուն, եվ այստեղ կատարողները, հետաքրքիր է, Թարիխ Վակֆին սա թուրքական կողմից է, մեր կողմից երիտասարդ պատմաբանների, պատմագետների ասոցիացիա։ Երբ որ մենք նայում ենք երիտասարդ պատմագետների ասոցիացիան, Edge-ը, մենք այստեղ սա ուրեմն իր աշխատակազմը, նախագահը մեր Լիլիթ Մկրտչյան, եւ երբ որ նայում ենք գրադարանում իրենց հրապարակումներում, այս գրքերը գոյություն չունեն։ Այստեղ էլ հասկանալի է, 2017 թվականին տպել եք, 19-ին վերա պատրաստել, վերա հրատարակել եք, եւ ձեր առասների մեջ սա չի երևում, սա երկրորդ կասկածը, այսպես առիթ տվեց, ինչի համար են արել եւ գաղտնի պահել։ Բնականաբար հասկանալու համար խնդիրը, բնականաբար մեզ պետք է այսպես ավելի մոտիկից ուսումնասիրել հարցը, եւ այս դեպքում ուղղակի մենք դասագրքերը կարող ենք նայել, ովքեր են մասնակցել դասագրքերի ստեղծմանը։ Ուրեմն ուշադրություն դարձեք, որ այս դասագիրքը ինքը
13 հեղինակ ունի եւ խմբագիրներ։ 13 հեղինակներից 7-ը հայ են եւ 6-ը ամեն դեպքում հայկական ազգանուններ չեն։ Ովքեր են այս խմբի անդամները։ Առաջին՝ Սոս Ավետիսյան, որը ազգային ժողովի պատգամավոր է, ընդդեմ ներկայում ներկայացվում է։ Ես ուղղակի հիմա բացենք Սոս Ավետիսյանի ազգային ժողովի էջը եւ պատգամավորներից Ավետիսյան Սոս, հետաքրքիր է իր մասնագիտությունը եւ խնդրեմ 2010-ին ավարտել է ԵՊՀ ռոմանագերմանական բանասիրության ֆակուլտետի իսպաներեն լեզվի եւ գրականության բաժինը։ 13-ին ԵՊՀ Եվրոպական ուսումնասիրությունների կենտրոնի մարդու իրավունքների ժողովրդավարասման մագիստրոսական ծրագիրը Եվրոպագետ։ Հետաքրքիր է, իսպաներեն լեզվի մասնագետ Եվրոպագետը պետք է քննարկի հայոց պատմության դասագրքերը Հայաստանի, Թուրքիայի պատմության դասագրքերը Թուրքիայի եւ քննադատի դրանք եւ ուղենիշներ ներկայացնի իսպաներեն լեզվի մասնագետը։ Ի դեպ, որպեսզի նորից չվերադառնանք, մենք հեղինակների կազմում ուրեմն ունենք եւս մեկ ազգային ժողովի պատգամավոր Մարիա Կարապետյանը, որը ի դեպ նաեւ գրքի խմբագիրների մեջ է մտնում, եւ այստեղ Մարիա Կարապետյանին էլ մի հատ ծանոթանանք, ինքը մասնագիտորեն ով է, հետ գնանք, ուրեմն Կարապետյան Մարիա, տեսեք, Կարապետյան Մարիա, ուրեմն 2008-ին ավարտել է Երևանի Բրյուսովյան պետական լեզվաբանական համալսարանի լեզվաբանության եւ միջմշակութային հաղորդակցության ֆակուլտետը, լեզվաբան երկրագետ, 2010-ին նույն ֆակուլտետի մագիստրատուրան, եվրոպագիտության մագիստրոս։ Տեսեք, ինչն է հետաքրքրոտա, լեզուների մասնագետները հիմա պիտի քննարկեն պատմության դասագրքեր եւ ուղենիշներ նաեւ որոշեն Հայաստանի եւ Թուրքիայի ապագա ուսուցման համար։ Շարունակենք հեղինակներին, ուրեմն հեղինակների մեջ Հայկ Բալասանյան, Հայկ Բալասանյանը երկու հոգի կամ միանգամից ասեմ, Հայկ Բալասանյանը եւ Լիլիթ Մկրտչյանը, որ պատմաբան են, մնացած 7-ը 7-ից 2-ն են պատմաբան, հայերից, թուրքերից չգիտեմ իհարկե, չի հետաքրքրել առանձնապես, եւ երբ որ մենք նայում ենք իրենց ուրեմն էջերը, Հայկ Բալասանյան պատմության ֆակուլտետն է ավարտել, միջնադարյան հնագիտությամբ է զբաղվում, պահլավումների հետ կապված ունի հրապարակումներ, Անանյան Շիրակացի կրթահամալիրում է դաս տալիս եւ Լիլիթ Մկրտչյանի ամբիոնում է դասավանդում։ Լիլիթ Մկրտչյան Անանյան Շիրակացիում նաեւ հասարակագիտության ամբիոնի վարիչն է։ Մեր մյուս ուրեմն մասնագետները այստեղ, Նվարդ Մանասյան, անկեղծ ասած չկարողացա իր մասին տեղեկություններ, ինտերնետում մենակ իր լուսանկարը կարողացա գտնել, բայց սա է լուսանկարը, ու բայց ինչն է շատ հետաքրքիր, իրենց այստեղ երբ որ ներկայացնում են իրենց հեղինակներին, իր մասին շատ հետաքրքիր ձևակերպում կար, ուրեմն ֆեմինիստ է եւ սոցիալ-դեմոկրատ, մասնագիտական հետաքրքիր բան է, այստեղ մասնագիտացումն է։ Միանգամից ուրեմն անդրադառնանք Արարատ Շեքերյան, հայերից, ուրեմն PhD ստաց բանը հետազոտություն է կատարում ռուսաց եւ համեմատական գրականության ոլորտում Կոլումբիայի համալսարանում։ Նա ուսումնասիրել է ռուսաց լեզու եւ գրականություն Ստամբուլի համալսարանում եւ Պուշկինի ինստիտուտում Մոսկվայում։ Հիմա տեսեք, մեր հարգելի ազգային ժողովի պատգամավորները իսպաներենի, օտար լեզուների մասնագետ էին, մեր սփյուռքահայ բարեկամը Արարատ Շեքերյանը ռուսաց լեզվի եւ գրականության մասնագետ եւ նաեւ է բնականաբար այսպես քննարկելու պատմության դասագրքերը։ Ուրեմն Կարինե Փալանջյան, որը կրթական այսպես ծրագրերի ուսումնասիրությունների մեջ է մասնագիտանում, Արիզոնայի համալսարանում է։ Ի դեպ, հիմա իր էջը տեսեք, ի տարբերություն մեր հայաստանցի սիրելի գործընկերների, որոնք գաղտնի են պահել, տեսեք, Կարինե Փալանջյանը Արիզոնայի համալսարանից գաղտնի չի պահել եւ խնդրեմ, իր հրապարակումների մեջ դրել է 2017 թվականի առաջին հրատարակությունը, History Education in Schools in Turkey and Armenia, եւ երկրորդ հրատարակությունը 19 թվականին։ Այսինքն հետաքրքիր է, դրսի ուսումնասիրողը չի անհանգստանում, գտնում է ճիշտը եւ իր հրապարակումներին դնում է, իսկ մեր մոտ
հիմնականում սա գաղտնի են պահել։ Այս գաղտնիությունը եւս էլի ինչ որ բան է նշանակում։ Ուրեմն եւ մասնագետների մեջ Հայկ Բալասանյանի մասին արդեն խոսեցինք, եկա Լիլիթ Մկրտչյանը ներկայացված, Մարիա Կարապետյան եւ Ֆիլիպ Գամաղելյան։ Ֆիլիպ Գամաղելյանը ուրեմն սփյուռքահայ է եւ այստեղ մենք ունենք իր մասին քաղաքագիտության մեջ է մասնագիտացել, ընդ որում էլի հետաքրքիր է, որ կրթության ոլորտը նայում ենք քաղաքագիտություն եւ ֆրանսերեն, լավ է որ լեզուների մասնագետներ ունենք, քաղաքագետ է եւ ինքն էլ պետք է ուրեմն պատմության այս մեր դասընթացի քննարկմանը մասնակցի։ Հիմա տեսեք, գուցե շատ լավ բան են արել, խաղաղ սիրական, ուզում են հաշտեցնել թուրքերին եւ հայերին։ Լավ բան է, իհարկե գաղտնի չեն պահում այսպիսի գաղտնիության պայմաններում, բայց եկեք հիմա փորձենք տեսնել ինչ է իրենից ներկայացնում այս գիրքը։ Ուրեմն բաղկացած է երկու մեծ մասից, առաջին մասում բովանդակությունը, երբ որ մենք նայում ենք, առաջին մասում ներկայացվում է ուրեմն վերլուծությունը, անալիզը կրթության, պատմական կրթության մոդուլների անալիզը Հայաստանի եւ Թուրքիայի դպրոցներում, մաս առաջին Թուրքիային է վերաբերում, մաս երկրորդ Հայաստանին։ Ընդ որում, եթե ուշադրություն դարձնեք, բոլոր բեռնագրերը ուղղակի փոխված են մենակ Թուրքիա եւ Հայաստան բառերը, ասենք background and politics of history education in Turkey, նույնը գալիս է background and politics of history education in Armenia, նույն ամբողջը, այսինքն այստեղ նույն սկզբունքներով փորձել են հավասար չափերով ուսումնասիրել, որը ողջունելի է իհարկե, եթե դա լիներ միայն հավասար չափով ուսումնասիրությունը։ Երկրորդում մենք արդեն տեսնում ենք մշակում են ալտերնատիվ ուրեմն ուսուցման սկզբունքներ Թուրքիայի եւ Հայաստանի դպրոցների համար, շատ հետաքրքիր է։ Ընդ որում 10-րդ էջում իրենց գրքի իրենք էլ գրում են, որ հասկանալի է, որ բարդ է այստեղ, իդեպ թուրքական կողմից մասնակցած կազմակերպությունը հայոց ցեղասպանությունը ճանաչողներից է, որ բարդ է այստեղ հավասար աչքով նայելը Հայաստանին եւ Թուրքիային, որովհետեւ մենք այստեղ գործում ենք ցեղասպանություն իրականացնողի եւ ցեղասպանության զոհի հետ, խնդրեմ։ Շատ լավ է, որ այս գիտակցումը կա, իրենք, բայց ասում են, որ կաշխատեն պահպանել այսպես համամասն տրամաբանական չափավորությունը, բայց ինչպես կտեսնենք աշխատանքում, բացարձակապես դա պաշտպանված չի։ Ուրեմն առաջին բաժինը արդեն ասեցի, առաջին բաժնի, առաջին ենթաբաժինը Թուրքիային է վերաբերում, ես չանդրադառնամ, որովհետև Թուրքիայի պատմության դասագրքերը ես չեմ տեսել, իդեպ 5 անգամ լինելով Թուրքիայում բազմաթիվ ընկերներից հետ որտեղ գրախանութ էինք մտնում, դասագիրք էինք հարցնում եւ շատերը կհաստատեն, եւ ոչ մի գրախանութում չէր վաճառվում դասագիրք։ Դասագիրքերը տրվում են նախարարությունից եւ հետ էին վերցվում, սա էլ հետաքրքիր է, Թուրքիայի պատմության դասագիրքերը իրենց գրախանութներում չկան, մեր դասագիրքերը մտեք մեր գրախանութները, ինչքան ուզեք կգտնեք, ընդ որում հնագրավաճառային խանութներում էլ չկային։ Հիմա տեսեք, 43-րդ էջից սկսվում է մեր ուրեմն պատմության, ուզում եմ ծանոթանանք, թե ինչ աչքով է մեր պատմությունը ուսումնասիրված եւ գնահատված։ Սա շատ կարեւոր է, որովհետեւ իրենք չափորոշիչներ են մշակում, հա, իդեպ միանգամից ասեմ, ես այս գրքին առանձնապես չեմ անդրադառնալու, այս գրքի ուսումնասիրությունների հիման վրա երկրորդ գիրքն է նաեւ ստեղծվել, ալտերնատիվ ուրեմն մոդուլներ պատմության ուսուցման Հայաստանում եւ Թուրքիայում, հեղինակների մեջ երկու հոգի ավելանում, Քրիստինե Սահակյանը, որը պատմության ուսուցչուհի է, ըստ էս ներկայացվածի չեմ ճանաչում, եւ Կարեն Գասպարյանը, որը այս չափորոշիչների խումբը Լիլիթ Գասպարյանի գլխավորությամբ որ աշխատել է, 4 հոգուց մեկն է, եւ նույնպես համաշխարհային պատմության ամբիոնի դասախոս եւ կարծեմ նաեւ էլի դասախոսում է Շիրակացու համասանուն, Շիրակացու անվան կրթահամալիրում։ Ուրեմն տեսեք, գանք 43-րդ էջ եւ թե ինչ է, ինչպես է ներկայացվում մեր պատմությունը ընթերցողին։ Ասեմ, որ բազմիցս շեշտում է, որ սա քաղ հասարակության կողմից է արվում, արվում է խաղաղարարական նպատակներով,
Եվ բնականաբար այս գրքերը տարածվել են ամբողջ աշխարհով, մեկ էս իրենց քաղ հասարակության ներկայացուցիչների կազմակերպությունների մեջ, եւ սրանք նաեւ որոշակի պատկերացում կարող են տալ, թե Հայաստանը, հայոց պատմությունը այսօր ինչ է իրենից ներկայացնում։ Հենց առաջի պարբերությունում մենք տեսնում ենք շատ արտարոց մի բան։ Հիմա ես որպեսի ավելի հեշտ լինի, ես այս էջերը ձեզ ցույց կտամ գրքի օրիգինալ եւ ինքս ինչ եմ արել, մի քիչ ժամանակատարեր, բայց ամեն դեպքում հանուն մեր դպրոցի արժեր։ Հիմա տեսեք, ես վերել եմ գրքի էջը եւ կողքը դրել եմ թարգմանությունը։ Հենց առաջի պարբերությունը, ինչպես է ներկայացվում հայաստանյան պատմագրությունը այսօրվա։ Ուրեմն Հայաստանի այսօրվա պատմության դաստիարակությունը կրում է խորհրդային կրթության, հայկական կրթության ժառանգությունը, ինչպես դիսկուրսիվ, այնպես էլ մանկավարժական առումով։ Խորհրդային տարիներին Ստալինի ազգությունների քաղաքականությանը համահունչ Ստալինը շեշտում։ Խորհրդային 15 հանրապետություններից յուրաքանչյուրը հնարավորություն ունեցավ զարգացնել իր ազգային պատմությունը։ Գիտությունների ակադեմիաներին առաջադրանք էր տրվել կատարելու այդ խնդիրը, պատմությունները բոլորը դիսկուրսիվորեն հիշեցնում էին միմյանց, դրանք սկսում էին ազգի էթնոգենեզից, որին հետևում էին ազգային գիտակցության եւ ազգային ազատագրական պայքարի զարգացումները, հանգեցնելով դասակարգային գիտակցության զարգացմանը, որը նրանց ուղղորդում էր կոմունիզմին որպես ավելի լավ ձև սոցիալական կազմակերպության։ Հիմա տեսեք, ես կարդացել եմ առաջի բաժինը, ինչի Ստալին, որևէ մեկը եթե ծանոթ է ամենամինիմալ չափով մեր պատմագրությանը, գիտի, որ այս մոտեցումը մենք խորենացուց ենք սկսել, Ստալինը ուր էր։ Խորենացին է սկսում հայոց ազգացակումից, ազգային գիտակցության ամրապնդում, հայկազունների ժամանակ եւ ազգային ազատագրական պայքար, պետականության պահպանում։ Հասկանում եք, ինչի են մեզ կապում Ստալինի հետ, որովհետեւ դրանից առաջ Թուրքիային ներկայացնելիս ներկայացրել են, որ սուլթանական ժամանակներից կար որոշակի բաներ, եւ Քեմալ Աթաթուրքը, գիտենք, որ երբ որ ստեղծեց թուրք պատմաբաների ինտերակցիոնը դեռ 20-ական թվերին, հանձնարարեց կերտել պատմությունը իօկուտ Թուրքիային։ Հիմա եւ նշում են, որ 2000-ականներին թեպետ որոշ այսպես փոփոխություններ արվեցին, բայց այսօր էլ Թուրքիայի պատմության դասագրքերը մնում են այսպես խիստ բացասական ազդեցության տակ։ Հիմա որպեսզի սուլթանական եւ քեմալական այս ցածրամակարտակությունը մեզ հավասարացնեն, մցրել են Ստալին։ Սա լկտի սուտ է։ Մեր պատմագիտությունը շարունակում է ազգային ավանդական պատմագրության սկզբունքները եւ Ստալինյան Ստալինի հետ բացարձակ կապված չի։ Առավել եւս, եթե դուք նայեք, Ստալինի ժամանակ հայոց պատմության դասագրքեր չեն եղել դպրոցում։ Այս գրողները ստում են, որպեսզի հայերին, մեր հայոց պատմության դասագրքերի հեղինակներին հավասարացնեն թուրքերի հետ։ Սա առաջին իսկ հայացքից, առաջին պարբերությունից զգացում է, որ մենք այստեղ գործ ունենք բացասական, այսինքն միտումնավոր տրամադրված ինչ-որ ուժի հետ։ Հիմա տեսեք, հաջորդ էջում, որ նայում ենք 43-44-ում, անմիջապես գալիս է ուրեմն հաջորդ դրվագը, որ կուզենայի ձեր ուշադրությունը հրավիրել։ Ուրեմն տեսեք, 1990-ականներին այս նույն էջի շարունակությունն է։ Վերածվեց պետության մենաշնորհը դասագրքերի պատրաստման գործում, սակայն պետությունը եղել էր եւ շարունակում է պատասխանատու մնալ դասագրքերի հաստատման համար։ Նոր դասագրքերը գրվել են Ադրբեջանի հետ Լեռնային Ղարաբաղի հակամարտությունների ֆոնի վրա, որի ազդեցությունը կարելի է տեսնել ճնշողների դեմ պայքարի պատկերման մեջ։ Հայ մշակույթի եւ մասնավորապես պետականության պատմությունը նույն կերպով ներկայացվեց այլոց դեմ հայկական ընդդիմության համատեքստում, ամրապնդելով ներկայիս հակամարտության էթնիկական կառուցվածքը։ Հիմա տեսեք, 90-ականներին մեր դասագրքերը գրվել են Ադրբեջանի հետ Լեռնային Ղարաբաղի հակամարտության ֆոնի վրա։ Նորից լկտի սուտ է սա, առավել ևս, որ մենք մեր մշակույթը ներկայացնում ենք եւ պետականությունը հակադրելով ուրիշներին, համաշխարհային այսպես մշակույթին, պետականությանը, եւ դրանով ամրապնդում ենք այս հակամարտության, այսինքն Արցախյան հակամարտության էթնիկական կառուցվածքը։ Ուրեմն բանից պարզվում է 90-ական թվականներին մեր գրած դասագրքերն էին, իսկ առաջի դասագրքերը 93 թվականին են գրվել, ասեմ ձեզ, անկախ Հայաստանի պատմության։ Մեր դասագրքերն էին պատճառը Արցախյան այս էթնիկական հակասության սրման մեջ։ Առավել ևս սուտ է, մենք հայ մշակույթը երբեք չենք հակադրում համաշխարհային։ Ընդհակառակը մենք միշտ ցույց ենք տալիս հայ մշակույթի տեղը համաշխարհայինի մեջ, եւ երբեմն այնքան շատ ենք դա անգծում, որ ոմանք մեզ մեղադրում են այսպես օտարամոլության մեջ։ Երկրորդ սուտը եւ կեղծիքը, որը չի կարելի։ Տեսեք, շատ հեռու չենք գնում 40
6-րդ էջում մենք տեսնում ենք հաջորդ այսպես հանճարեղ բացահայտումը մեր մասին, որը ես էլի թարգմանությամբ հիմա դնեմ, ընդգծված հատվածը խնդրեմ, տեսեք։ Հիմա խոսքը գնում է մեր դասագրքերում հայոց ցեղասպանությանը անդրադարձ կատարելու եւ նշում է հայոց ցեղասպանությունը չի առանձնանում դասագրքերում ընդգրկուն լուսաբանման։ Մինչդեռ թուրքերը երբ նրանք հայտնվում են պատումներում, ներկայացվում են բացասական լույսի ներքո եւ որպես ճշնամի։ Հողումը Զոլյան Զաքարյան 2008-ի միս տեսած ինչ-որ դիրք է։ Մեկնաբանները սակայն տարբերվում են իրենց գնահատականներում, ճշնամու կերպարը ամրապնդելու սրության վերաբերյալ։ Զոլյանն ու Զաքարյանը պնդում են, որ հեղինակները որոշ չափով հուսափում են բացասական կարծրատիպերի վերարտադրման ուղղակից։ Գամաղելյանն ու Ռումյանցևը ընդհակառակը պնդում են, որ պատմության դասագրքերը նպաստում են ճշնամու կերպարի ձևավորմանը։ Կարինե Փալանջյանը ցույց է տալիս, որ ազգային դիսկուրսը չի սահմանափակվում միայն պատմության կրթությամբ եւ սկսվում է տարական դպրոցի դասագրքերով։ Հիմա գիտեք աբսուրդը որն է։ Այս գրող 13-ից 7 հայազգի, ինչ ասեմ, ընկերներ, բարեկամներ, ոնց ուզում եք ընկալեք, ոնց է ձեր ձեռքը գնացել, որ գրում եք որպես քննադատություն, երբ թուրքերը հայտնվում են պատումներում, ներկայացնում են բացասական լույսի ներքո եւ որպես թշնամի։ Բա ի՞նչ պիտի ներկայացվեին։ Ցեղասպանություն իրականացված թուրքը ի՞նչ պիտի ներկայացվեր։ Դուք պատկերացնում եք Իսրայելում գնաք հրեաների պատմության մի դասագրքում, Ադոլֆ Հիտլերը ներկայացված լինի որպես բարեկամ, կամ թշնամի ներկայացնելը մեկ ուրիշ հրեա վերցնի քննադատի, այ ասեք, տեսեք ինչ բաթ է, որ նացիստներին ներկայացնում են, գերմանական նացիստներին ներկայացնում են։ Ինչի եմ շեշտում նացիստները, որովհետև Գերմանիան ճանաչեց ցեղասպանությունը եւ պետականորեն ճանաչեց եւ այսօր գերմանացի ժողովրդին չես մեղադրի։ Թուրքիան չի ճանաչել պետականորեն ցեղասպանությունը եւ ոչ միայն շարունակում է իր գործելաոճը, այլ հենց հիմա օգոստոսի այս առաջին օրերին թուրքական զորքը Նախիջևանում է զորավարժություններ անում եւ Ադրբեջան միասին զորավարժություններ են անում եւ այսօր մեր բանակը վերված է մարտական առաջին պատրաստության, որտեղ ամեն վարքյան հնարավոր է համարվում թուրքական թշնամի պետության կողմից հարձակումը։ Ինչ դեմագոգություն է կարել, որպես թշնամի են, բայց ի՞նչ պիտի ներկայացվեր թուրքը, որպես բարեկամ։ Բարեկամը եկավ քեզ ցեղասպանության ենթարկեց, սրանով չի սահմանափակվում։ Մենք մի քիչ էլ առաջ գնանք, ուրեմն տեսեք, քննադատվում են մեր դասագրքերը, որ այ տեսեք հայոց պատմության դասագրքերը, նույնիսկ այն ժամանակ, երբ որ սա ուրեմն հիմա դուք տեսնում եք հայոց պատմության 2013-ից 16 թվականների բոլոր գործող դասագրքերն են քննարկել, եւ ներկայացնում է, որ այ տեսեք ինչ բացասական բան է սա մեր կողմից, էլի, երբ որ մատուցվում է հայոց պատմությունը, այն ժամանակ, երբ որ չկա Հայաստան պետություն, քարտեզի վրա գրված է Հայաստան, եւ բերված է անհեթեթության աստիճանը, նայեք, բերված է մեր դասագրքերից Հայաստանը 18-րդ դարի առաջին կեսին քարտեզը, որտեղ իդեպ գույներով մեր դասագրքերում հստակ է պետությունների սահմանները սևով են գրվում։ Տեսեք, Օսմանյան կայսրություն կա, Սեֆյան Իրան կա, Պարսկաստան, իսկ կարմիրով, կարմիր շականակագույն ֆոնով գրվում է Հայաստան։ Սա երբ որ թուրքերի մոտ է դժգոհություն առաջացնում, ես հասկանում եմ, բայց երբ որ հայ հեղինակներ են սրատակ ստորագրել, այդ թվում պատմաբաններ Լիլիթ Մկրտչյան եւ Հայկ Բալասանյան, ես սա չեմ հասկանում, ո՞նց եք ստորագրել սրատակ, ո՞նց եք դուք սրա համահեղինակ դարձել։ Դե չեմ ասում ազգային ժողովի падգամավորներ, անկախ նրանից բանասեր եք, օտար լեզվի մասնակից եք, թե ինչ եք, ձեզ դժգոհություն է առաջացնում, որ մենք պատմական Հայաստանի վրա անդորում առանձին գույնով, որ տարբերվի ոչ սև գույնով, որը պետությունների անվանումների գույնն է։ Դուք դրանից դժգոհում եք։ Բրավո։ Գանք մի քիչ էլ առաջ։ Տեսեք, ուրեմն հենց նույն էջի 52-53-ում մենք հիմա տեսնում ենք շատ հետաքրքիր եւ շատ ահավոր զարմանալի, սա ուրեմն օրիգինալը, եւ հիմա ես ձեզ ցույց տամ այս էջերը եւ թարգմանությունը, սա ուղակի սպանություն է։ Լսեք, մարդիկ ուրեմն գներեք։ Ուրեմն նշվում է, վաղ պետական կազմավորումները Հայաստանի տարածքում դասում, դասագիրքը հայերին նկարագրում է որպես Կովկասի եւ Անատոլիայի բնիկներ, մեղք են գործել, բայց դեռ ոչինչ, նայեք ցիտատը, մեր գրքից բերվում է ցիտատը 13 թվականի Բաբկեն Հարությունյանի եւ Բարխուդարյանի խմբագրած,
Հայերը միակ բնիկ հնդեվրոպական ժողովուրդն են, որ ձևավորվել են իրենց նախահայրենիքում, երբեք չեն լքել այն եւ գոյատևել են մինչեւ օրս։ Հետևաբար հայկական լեռնաշխարը, ինչպես հայերի նախահայրենիքն, այնպես էլ հայրենիքը։ Հիմա տեսեք, հայկական լեռնաշխարը իրենք մեջ բերում են անում, բայց իրենց տեքստում դա մեկտաբանում է որպես Կովկաս եւ Անատոլիա։ Հասկանում եք, հայկական լեռնաշխարհ տերմինից տասնամյակներով թուրքական պատմակերպ արարությունն է հրաժարվել, Անատոլիա, արևելյան Անատոլիա օգտագործելով, եւ հիմա հայկական լեռնաշխարհը, սիրելի 7 հայ հեղինակներ, ձեր տեքստում փոխարինում է Կովկասո եւ Անատոլիայով, սա պատմական թուրքական կեղծարարություն է, որի տակ դուք եւս ստորագրել եք ամոթ ցես։ Գանք առաջ, ուրեմն նույն 53-րդ էջում մենք շարունակում ենք տեսնել էլի այսպիսի հանճարեղություններ, նա ես զուգադիր տնեմ։ Տեսեք, 10-րդ դասարանի հայերի ծագումնաբանությունը գլուխը հղում է անում հայկական եւ արտասամանյան տարբեր աղբյուրների, այդ թվում Աստվածաշնչին, որոնցում Հայաստանը հիշատակում է որպես հայրենիք եւ նախահայրենիք, ոչ միայն հայերի, այլեւ ամբողջ մարդկության կամ գոնե քրիստոնեության համար։ Մելքոնյան Ավետիսյան, ուրեմն գլուխը ավարտում է հետեւյալ հատվածով. Ուրեմն վաղնջական ժամանակներում կար վերազգային, վերկրոնական սրբազան մի գաղափարախություն, որում մեր լեռնաշխարհ առանցքային դերակատարում ուներ։ Ինչու հենց հայկական լեռնաշխարհը, որն է մեր երկրի խորհուրդը, որն է մեր հայրենիքի սրբազնության գաղտնիքը։ Ասեմ, որ ես եմ այս տողերի հեղինակը եւ մեծ պատիվ եմ համարում, եւ ասեմ, որ ուսուցիչները շատ սիրով էին միշտ սա ընդունում, երբ որ մենք հանդիպում էինք քննարկումների ժամանակ։ Եվ շատ պարզ ասեմ, իրենք էլ են նշում Աստվածաշնչի եւ արտասամանյան տարբեր աղբյուրների վրա։ Տեսեք, հին հրեական աղբյուրներում, հին կտակարանում տեղ գտած, դրախտը Եփրատի եւ Տիգրիսի ակունքում է, ինչի Հրեաստանում չի։ Գիտեք, ցանկացած հրեամարտ ավելի շատ է սիրում իր Սիոն լեռը հաստատ, քան մեր Արարատ լեռները, բայց Նոյան տապանը կանգ է առնում որ թե Սիոն լեռան վրա, այլ Արարատ լեռների վրա։ Ինչու՞։ Շումերները, որ մինչև այսօր համարվում են գիտությանը անհայտ ծագումով ժողովուրդ, իրենք Արատտա երկիրը, հայկական լեռնաշարում գտնվող, անընդհատ կոչում են աստվածային սուրբ օրենքների երկիր, նույնիսկ երբ որ պատերազմում են այդ երկիրը, կոչում են անմահների երկիր։ Տեսեք, մենք նույնը տեսնում ենք բաբելոնյան, բաբելոնապատում, Բերոսոսի աշխատության մեջ, 4-րդ, 3-րդ դարերի հեղինակ, մակեդոնացու արշավանքներից հետո, երբ որ սկսեցին թարգմանել, ուրեմն Բերոսոսը Բաբելոնի Բեր Մարդուկի տաճարի գլխավոր քրմապետն էր եւ հունարեն հրաշալի իմանալով բաբելոնյան տեքստերը թարգմանեց հունարեն։ Եվ այնտեղ շատ հետաքրքիր դրվագ կա։ Երբ որ պատմում է ջրհեղեղի մասին, ասում է ջրհեղեղի ժամանակ Քսիսութրոսը, որ այսպես ասած բաբելոնյան Նոյը, հարցրեց Աստծուն, ուր պիտի գնանք, եւ Աստված պատասխանեց. Աստվածների մոտ։ Ասում է, երբ որ նա տապանը կանգ առավ եւ դուրս եկավ փրկված հերոսը, հարցրեց, իսկ որտեղ ենք մենք, երկնային ձայնը պատասխանեց Հայաստանում, Արմենիա բառն է օգտագործված, քանի որ հունարեն է։ Հիմա տեսեք, երբ որ նայում ենք տարբեր ցակումով ժողովուրդներ, տարբեր էթնիկական ցակումով եւ կրոնական պատկերացումներով ժողովուրդներ, մեր լեռնաշխարհը համարել են սրբազան։ Մեր հայ մարդու մոտ միթե չպետք է այս հարցը առաջանա, բա ինչու հենց մերը, ո՞րն է այս մեր երկրի սրբազնության գաղտնիքը, ո՞րն է այդ խորհուրդը։ Եվ դասը վերջանում է այս հարցով։ Ուսանողին մտածելու առիթ են տալիս։ Եթե, ինչ ասեմ, որևէ հայության թշնամի սրան նախանձով կարող էր նայել, չեմ հասկանում, հայ հեղինակները սրանից ինչի են դժգոհում։ Գնանք էլի առաջ։ Ուրեմն 56-րդ էջում տեսնենք այստեղ ինչ նշում ունենք։ Սա սրբապղծության ոլորտ է, ժողովուրդ ջան։ Սա սրբապղծության ոլորտ է, ես աշխատում եմ միշտ այսպես զուսպ լինել որակումների մեջ, բայց այստեղ չեմ կարող, որովհետև դուք հիմա տեսեք։ Քննադատվում է, որ մեր դասագրքերում այսպես հայրենասիրությունը, ազգայնականությունը միլիտարիզմով է հագեցած։ Եվ որպես օրինակ, ինչ այլանդակ օրինակ եմ վերում, խնդրում եմ հետևեք կարդալով։ Սա անգլերենն է, կարող եք ստուգել, սա հայերեն թարգմանությունն է։ Ազգային ազատագրման այս պատմությունը հագեցված է նաև միլիտարիզմի գաղափարախոսությամբ։ Զարմանալի է այն արագությունը, որով դասագրքի բովանդակությունը կլանում է ռազմաշունչ կոնտենտ, ռազմաշունչ բովանդակություն։ Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում 2016-ի ապրիլյան սրացումից ընդամենը մի քանի ամսվա ընթացքում 2016-17 ուսումնական տարվա դասագրքի 12-րդ դասարանի հայոց պատմության, ուրեմն դասագիրքը ներառում է երկու էջանոց պատմվածք, եզրակացնելով, որ
Արցախյան պատերազմին այս նոր փուլն ապացուցեց, որ հայ ժողովրդն իր համախմբվածության, զինվորի եւ բանակի կողքին կանգնելու հաստատակամությամբ անպարտելի է եւ պատրաստ է միշտ ինքնակազմակերպելու, զինվորագրվելու հայրենիքի պաշտպանության սուր գործին եւ շարունակելու Արցախյան պատերազմի մեր հաղթարշավը։ Ուրեմն տեսեք, ընդգծումը Արցախյան ուրեմն ապրիլյան հերոսամարտից ընդամենը մի քանի ամիս անց 2016-ի դասագրքում, այո, մեր մասնագետները այդ դասարանի, 12-րդ դասարանի մցրեցին ապրիլյան քարորյան։ Եվ այս մարդկանց լկտիությունը այնքան է, որ մեզ մեղադրում են, մեր հեղինակներին մեղադրում են, թե ինչի ապրիլյան պատերազմը լուսաբանող ուրեմն հատված մցրել։ Եվ տեսեք ընդգծումները ախր իրենց դեղինով ընդգծել են, եւ ընդգծածը ինչ է, ընդգծված է այն հատվածը, որ թշնամու գազանաբարու վայրագության դրսևորումները թշնամի է շեշտվում այստեղ։ Հիմա ադրբեջանցիներին, որոնք գազանաբարու գործողություններ, այսինքն գիտեք, մեր զինվորների գլուխները կտրել, գերի ընկած, հա, սպանված զինվորների գլուխները կտրել եւ իրենց գյուղերում շրջել, Թալիշում է ծեր մարդկանց ականջները քթերը կտրել, սա վայրենաբարո գազանություն չի, բա ի՞նչ է։ Եվ հետո ընդհանրապես, եթե աշխարհում կամ մի հայ մարդ կամ Հայաստանի Հանրապետությունում կամ մի քաղաքացի անկախ ազգությունից, կրոնից, սեռից, տարիքից որը կարող է քննադատել, որ ինչու ենք մենք փառաբանել ապրիլյան հերոսամարտի են սքանչելի հերոսներին, ինքը դավաճան է, ինքը տականք է, ով ուզմա լինի, երկրի առաջի դեմքից մինչև ամենավերջի շարքային։ Այստեղ մեր դասագրքերը քննադատում են, որ սրանք միլիտարիզմով են հագեցած, եւ այ տեսեք ընդամենը մի քանի տարի, մի քանի ամիս անց դասագրքում հայտնվում է, լավ են կարել, ճիշտ են կարել։ Ինչա պետք է նորից ամեն անգամ այսպես ռազմական լարվածություն լինի, որ հասկանաք հայրենապաշտությունը առաջի տեղում պիտի լինի։ Այն մարդիկ, ովքեր որ, ով ուզմա լինի, ովքեր որ մեր ապրիլյան քարորյայեն հրաշք 18-20 տարեկան երիտասարդների եւ նրանց տաղանդավոր հրամանատարների մասին մի բացասական խոսք գոնե ասում են, նրանք տականք են, նրանց զոհողության շնորհիվ է, որ թուրքը Արցախը չգրավեց, Զանգեզուրը չգրավեց, չհասավ Երևան եւ իրենց ու իրենց հարազատներին չսպանեց, չբռնաբարեց իրենց աչքի առաջ։ Սա սրբապղծություն է, դուք որ արել եք, ով ուզում եք եղեք։ Գանք մի քիչ էլ առաջ, ուրեմն տեսեք, սրանից հետո ուրեմն գալիս է էլի այսպես մեկնաբանություններ կամ համաշխարհային պատմության դասագրքերն էլ չեն խուսափել դրանից, ասեմ, որ մի շարք այսպես զավեշտալի նույնիսկ բաներ կան, մեղադրանքներ, հատկապես հիմա կհասնենք դրան, թե ֆեմինիզմի թուլության մասին ինչի մենք լավ չենք ներկայացնում ֆեմինիստական գաղափարները, բայց մինչև դրան հասնելը, ուրեմն 63-րդ էջում մի ունենք, հա, ուրեմն այս արդեն ֆեմինիզմին է հասել, ես 1-2 բառ ասեմ սրա մասին նոր, տեսեք ժողովուրդ, քննադատվում է համաշխարհային պատմության դասագրքերը, ինչու ասենք, գիտեմ, Կլեոպատրայի կերպարը ընդամենը ներկայացված է որպես Մարկոս Անտոնիոսի կին, թերևս կարելի էր ավելի մանրամասն ներկայացնել, ընդհանրապես անընդհատ մեզ մեղադրում են, իդեպ այս համաշխարհային պատմության դասագրքերի այդ բաժնի հեղինակը հենց համաշխարհային պատմության ամբիոնի վարիչ Ալբերտ Ստեփանյանն է, եւ մեղադրանքը նրան է ուղված, ոնց կլինի Կլեոպատրային շատ մանրամասն չես ներկայացրել, կամ ասենք վաղ շրջանում ավելի Արամքոսյանի տեքստն է, կարծեմ, ինչու Եգիպտոսի պատմությունը ներկայացնելուց Նեֆերտիտին հանգամանալի չես ներկայացրել, եւ այլն եւ այլն։ Այնտեղ դասագրքերի վերլուծություններում զավեշտ կա, ինչի ասենք այս դասագրքում ընդամենը երկու կնոջ նկար կա, կամ այսպիսի բաներ կան։ Մեր դասագրքերին ուղված այսպես բան կա, որ հակաֆեմինիստական են սրանք, կնոջը շատ տեղ չեն հատկացնում, անշուշտ կարելի ավելի շատ տեղ հատկացնել, բայց շատ հաճախ սրանք կեղծում են։ Կեղծում են, եւ ինչ տեսակ են կեղծում, տեսեք, օրինակ ասում է, որ մեր դասագրքերում ասենք Էրատոն ներկայացված է միայն Տիգրան 4-ի հետ կապված։ Բա ինչ ներկայացնենք, ներկայացված է Տիգրան 4-րդ եւ Էրատո, եւ հետո միազնյա գահակալություն, դասադրքում դա կա, ուրիշ բան հայտնի չի Էրատոյի մասին, այսինքն չեղած բանը գրենք, կամ ասենք կինը միայն զոհի կերպարով է ներկայանում, շատ քննադատել կին պետական գործիչները ներկայացված չեն, բայց քանի որ չեն կարող շատ ստել, մեկ էլ իրենք բան են անում, որ այնուամենայնիվ տեսեք, փառանձեմը ներկայացված է,
Այս փառանձևը ներկայացված է 3 ճակերտավոր կանացի ուրեմն պաշտոններով, որպես կին, որպես մայր եւ որպես զո։ Գիտեք, աբսուրդը որն է, այսինքն եթե մենք ներկայացնում ենք որպես արշակերտորդի կինն է, բայց չասենք, կամ պապ թագավորի մայրն է, դա էլ չասենք։ Եվ որպես զո, ասում է դասագրքում, որ հերոսական դիմադրություն ցույց տվեցին զապելի փառանձեմի գլխավորության, որից հետո պարսիկները գերի տարան եւ դաժանորեն սպանեցին։ Հիմա իրականությունը չասենք, թե ինչա ինչ որ մարդիկ դժգոհ են։ Գիտեք, ես հիմա ասեմ ձեզ, ես այսօր Հայաստանում ապրող քիչ մարդկանցից մեկն եմ, որ հպարտությամբ կարող է ասել, որ կնոջ դերը հայոց պատմության մեջ ամենաշատ լուսաբանած մարդկանցից մեկն է։ Եթե այս բոլոր ֆեմինիստները իմ առած գործի կեսը առած կլինեք, ապրեք։ Տեսեք, ես եւ իմ դասախոսություններով, եւ բազմաթիվ հաղորդումներով, եւ վերջին հաշվով իմ գրքերով, ես 10 ականավոր հայ թագուհիներ, պատկերազարդ ճող շքեղ գիրքը, որ ես տարիներ առաջ արել եմ, եւ այստեղ շատ մանրամասը ներկայացված է վերջումը թագուհիների ցուցակը, ընդ որում ես արել եմ 3 լեզվով, որ ոչ միայն հայությունը իմանա, այլ նաեւ ռուսերեն, անգլերեն, որ աշխարհին ներկայացվի։ Զանգակ հրատարակության հետ հրատարակեցինք այս գրքերը։ Գիտեք, ես ինքս ամենաշատ այսպես հակված մարդկանցից մեկն եմ։ Հիմա վերում է մեր մոտ, օրինակ 10-րդ դասանի գրքում ասում է՝ միայն միջին քարեդարում մայր դիցուհու պատկերն է ներկայացվում, որը սուտ է։ Որտեղ եթե մի քանի էջ թերթում ես, այնտեղ տեսնում ես եւ Անահիտ կա, եւ Աստղիկ կա, եւ Նանե կա, եւ իրենց արձանների նկարներով, եւ այնքան սիրով են ներկայացված այդ դիցուհիները, հասկանում եք, կա միտում մեր վրա ցեղ շպրտել։ Որ ինչի համար, որովհետև Թուրքիայի դասագրքերում գրած է, որ այնտեղ դեկինը մահմեդական չադրաներով, չգիտեմ ինչ ինչ այսպես ճնշվում է, մեզ պետք է հավասարացնեն իրենց հետ։ Ընդ որում այդ հավասարեցումը մեկ-մեկ զավեշտի է հասնում։ Հիմա ես ձեզ բերեմ այս օրինակը, հա։ 63-րդ էջում մեր տաղանդավոր գրախոսները ինչ են արել։ Այս միակ բանն է, որը կարելի է զվարճալի համարել, եթե շատ ողբերգական չլիներ։ Միա տեսեք, ներկայացում է բացասական բանը եւ շատ ավելի ցնցող դեպք է Սաթենիկի ներկայացումը կապված Արտաշես առաջինի հետ, որը պատերազմել է ալանների դեմ եւ առևանգել նրանց արքայադստերը, Հարությունյան Բարխուդարյան։ Այդ կոնկրետ պատմության վերաբերյալ մեկնաբանությունը տեսեք, այդ կոնկրետ պատմության վերաբերյալ կա երկար հատված, որը ոչ միայն չի քննադատում առևանգման բռնի գործողությունը, այլև բարձր է գնահատել թագավորի արարքը։ Ժողովուրդ, պատկերացնում եք այդ չքնաղ վիպասքը, քեզ ասեմ այր քա Ջարտաշես, որ հաղթեց իր քարցեղին ալանած, հետո այնտեղ հեծավ արի արքային իր սիավն գեղեցիկ։ Ուրեմն այս մեր հանճարեղ գրախոսները գտնում են, որ այդ չքնաղ վիպասքը ներկայացնելուց հետո մեկ էլ պետք է քննադատենք, այ անպետք Արտաշես առաջին, Քրիստոսից առաջ երկրորդ դարում ինչու ես ոտնահարել կանանց իրավունքները եւ ինչու ես բռնի ձևով առևանգել Սաթենիկին։ Ես դիմում եմ հիմա այս դասագրքի 7 հայ հեղինակներին։ Ժողովուրդ, դու գրելուց լուրջ եք եղել։ Ստամբուլը էլի արևելյան քաղաք, կարող է տարել հյուրասիրել են, կարող է ծխացեք եղել, ինչ որ բանի ազդեցության տակ եք եղել։ Դուք չեք ամաչում սենց բան գրելու համար։ Եթե մեր գրականագետներին, հարգելի գրականագետներ, չմոռանաք, եթե դասագրքերում Գողթան երգերը ներկայացնեք, Արտաշես եւ Սաթենիկ վիպասքից հետո մի հատ լավ դատապետեք Արտաշես առաջինին, որ ձեզ էլ հակաֆեմինիզմի մեջ չմեղադրեն։ Անցնենք մի քիչ էլ առաջ, 64-րդ էջում ինչ ունենք։ Ուրեմն տեսեք, Հայաստանի պատմության դասագրքերում կանանց համակարգված թերարժեք ներկայացման պատճառներից մեկը հեղինակային խմբերի կազմն է, որոնց կազմում գրեթե բոլորը տղամարդիկ են։ Կանանց պարզ ընդգրկումը հեղինակների խմբերում թեպետ անհրաժեշտ է, սակայն բավարար պայման չէ։ Կանանց ընդգրկումը հեղինակների խմբերում եւ կանանց մասին բովանդակության հետեւողական ընդգրկումը կարեւոր է։ Հարգելիներս, համապատասխան մասնագետը, եթե կա այդ խմբի մեջ, աշխատում է։ Ինչ է նշանակում կանանց պարտադիր ընդգրկում։ Օրինակ, ես ելույթների ժամանակ առիթ եղավ ասելու, չափորոշիչներ են կազմել հին շրջանի մի մասնագետ չկա, եւ նույն թեման վաղպետական կազմավորումները Հայաստանում 3-րդ, 2-րդ հազարամյակներ, 6-րդ դասանի գրքում նույն թեման երկու տարբեր ձևակերպում գրել են, միտեղ դարերն են գրել, միտեղ երկրների թակավորությունների անուններն են գրել։ Սա է հետևանքը։ Եթե այդ շրջանի մասնագետ ինչ չկա, արհեստական չի կարելի ներառել։
Իսկ սա այսպիսի մեղադրանք մեզ ներկայացնել, ինչ ասեմ, նորից աբսուրդի ոլորտն է։ 67-րդ էջում ինչ ունենք։ Հարցերը հաճախ վերարտադրում են տեքստերի հետահայաց նախասահմանվածությունը, այսա ժողովուրդ, ուշադիր եղեք։ 6-րդ դասարանի դասագրքում հարց է տրվում. Ինչպես առաջացավ Հայաստանի տրված ուրարտու անունը, էջ է հղվում։ Այս հարցից տպավորություն է ստեղծվում, որ գոյություն ուներ Հայաստան, որին տրվեց ուրարտու անվանումը։ Ժողովուրդ, ուշադիր, այսինքն Քրիստոսից առաջ 9-րդ դարում Հայաստան չկար։ Սա հայերի եկողության տեսակետի կողմնակիցների գրածը, որ հայերը իբր եկել են 7-րդ, 8-րդ կամ 6-րդ դարում Քրիստոսից առաջ։ Այսինքն 9-րդ դարում չկար Հայաստան։ Վասիլելի Լիլիթ Մկրտչյան, չափորոշիչների մեջ ինչ ես գրել Արարատյան Վանի համահայկական թակավորությունը։ Այսինքն այս գրքի հայ հեղինակները ստորագրել են ոչ միայն մի բանի տակ, որ հայկական լեռնաշխարհը Անատոլիա է եւ Կովկաս, այլ որ հայերը տեղաբնիկ չեն։ Հայերը 10-րդ դարում, 9-րդ դարում Հայաստան չկա ուրարտուի սկզբում։ Հասկանում եք, այս ինչի տակ եք ստորագրել։ Այս ինչ եք գրել կամ գուցե դուք եք հենց այս տեքստի հեղինակը։ Եվ հետո այս մտածողության դուք պիտի հայոց պատմության չափորոշիչներ կազմեք, որ դրանցով էլ դասագրքի գրվեն։ Ես ամբողջին բնականաբար չեմ անդրադառնում, ուղղակի այստեղ մի քանի ցցում բաներ կա, որ պետք է էլի 1-2 բանի վրա ձեր ուշադրությունը հրավիրեմ։ Տեսեք, սա գալիս է արդեն ամփոփիչ հատվածը ազգային ազատագրության թեմատիկայի շրջանակներում դասագրքերը հետևականորեն ներկայացում են կայսրություններին եւ նվաճումներին բազմիցս ենթարկվելու պատմությունը։ Ճնշման եւ զոհաբերման այս կրկնվող մոդելի ներքո Օսմանյան կայսրությունն ու թուրքերը լրացնում են ուրիշի եւ թշնամու արդեն հաստատված դերը դասագրքերի պատմությունների մեջ։ Ցեղասպանության շրջադարձային կետով պատմությունը ստեղծում է կերպարը վերջնական զոհի, այդ մենք ենք, եւ վերջնական ոճրագործի, որի օրինակը թուրքերն են։ Թուրքերը ներկայացված են գրեթե բացառապես բացասական համատեքստերում, իբրև գաղութարարներ եւ ճնշողներ, որոնք հակված են բռնության։ Ես արդեն սրան անդրադարձել եմ։ Բա թուրքը որպես ինչ բարերար ներկայանար, բարեգործ ներկայանար, ցեղասպանություն են իրականացրել, մեզ մշակութային զարթոնք են ապահովել դրանով։ Վերջին բաներից մեկին էլ անդրադառնամ։ Տեսեք, ամփոփում բաժնում է, ուրեմն այս հատվածում մենք դիտարկեցինք Հայաստանի եւ Թուրքիայի դիպրոցական դասագրքերում պատմության կրթության եւ պատմական պատումների մոդելները, նպատակ ունենալով բացահայտել, թե ինչպես են ուսումնական ծրագրերի, դասագրքերի եւ մեթոդաբանության ներկայիս կազմաձևերը նպաստում թշնամու կերպարի ստեղծմանը եւ հակամարտության հարատեւմանը։ Ուրեմն իմացեք, որ Արցախյան հակամարտությունը, որ չի լուծվում, դա այդ մեր հայոց պատմության դասագրքերի հետևանքն է։ Եվ մենք պետք է 10-րդ դասագրքեր գրենք, որտեղ թշնամի չլինի, թուրքը կուկուշ, լավ թուրք լինի, որ շատ արագ Արցախյան հարցը լուծվի։ Թուրքերն էլ, չգիտեմ, ցեղասպանության մասին երևի մի նոր ցեղասպանություն անելուց հետո մեկը միշտ կմոռանա։ Այս մոտեցումն է, հասկանում եք, սրանից հետո մարդիկ վերցրել են եւ չափորոշիչներ են մշակել։ Եվ եթե դուք ուշադրություն դարձնեք, նայեք, մեր անցած ելույթներում ասել ենք, հայոց պատմության ծրագրում 31 անգամ համակեցություն բառը կա, 0 անգամ հայրենասիրություն։ Այս գրքի վերջում շատ հետաքրքիր է 105-րդ էջում, ուրեմն բերվում է մի օրինակ ցեղասպանության եւ առաջին աշխարհամարտում Կովկասյան ճակատի հայ կամավորական գնդերի մասնակցության։ Եվ այսպես, եթե դուք, սաղ որպես հավելված է, եթե դուք մենակ այսպես թերթեք, կտեսնեք, որ զգալի մասում երկու սյունյակում մեկը դատարկ է, մեկը կա, այսինքն հայկական եւ թուրքական կոնցեպտները լրիվ իրար հակասում են, որովհետեւ մեր մոտ ազատագրական պայքարը այնտեղ հայերի ապստամբությունը, որի պատճառով ցեղասպանության մեզ ենթարկեցին։ Եվ մի ուրիշ հետաքրքիր բան, հենց այս թեման առաջին աշխարհամարտի Կովկասյան ճակատը եւ հայ կամավորական ջոկատները, հենց այս թեման բաց է թողնված հայոց պատմության ծրագրում, որի մասին արդեն շատ է խոսվել։ Ինչու՞։ Հասկանում եք, հիմա այս ամեն ինչը, երբ որ մենք փորձենք ամփոփել, տեսեք, 7 հայ հեղինակներ եւ մյուսին էլ եւս երկուսն էլ այնտեղ կային, մասնակցում են ինչ որ թուրքերի հետ մի նախագծի եւ այսպես մեծ դատապետման են ենթարկվում մեզ հայոց պատմության դասագրքերի հեղինակներից, փորձում են մեզ հավասարացնել թուրքերի հետ եւ
մշակել այսպես խաղարարական Թուրքի, բարի Թուրքի, բարեկամ Թուրքի կերպարով մի բան։ Գիտեք աբսուրդը որն է, իրենց հրապարակումներում դա նշում է, սա քաղաքացիական հասարակության մեջ մշակված մոտեցում է։ Հիմա քաղաքացիական ներկայացուցիչները Հայաստանում իշխանության են եկել, իսկ Թուրքիայում շարունակում է մնալ հին իշխանությունը։ Հիմա եթե մեր հարգելի քաղաքացիական ներկայացուցիչները փորձեն իշխանական իրենց լծակներով խցկես ա մեր դպրոց, մենք ունենալու ենք շատ թույլ, շատ թույլ, շատ անպաշտպան կերպարներ դպրոցում աճեցվող։ Հասկանում եք, այն դասագրքերը, որ պիտի դաստիարակեն հայրենասեր հզոր մարդու սերունդ, խեղճ, թույլ, այսպես բարեկամ Թուրքի կերպար ընկալող, մի հատ նորից եմ կրկնում, նայեք այսօր ինչ է կատարվում։ Այդ նույն Թուրքիան ոչ մի առիթ բաց չի թողնում, որ ասելու, որ Ադրբեջանի կողքին է, որ ցեղասպանությունը չի ճանաչում, հայերն են կեղծարար դեր մի բան է։ Հասկանում եք, այս կոնցեպտը գրողները այսօր չեն կարող մեր մոտ հայոց պատմության դասագրքերի կոնցեպտ գրել։ Սա հակասում է մեր ազգային շահերին։ Ես ուզում եմ ուշադրությունը հրավիրել, հա, երկրորդ գրքի իդեպ մասին, որ խոսում էինք, չմոռանամ այս մի հետաքրքիր փաստներ, ուշադրություն դարձեք, երկրորդ գրքի ուրեմն հեղինակների կազմը ես ասեցի, եւ գիտական կոնսուլտանտներ, ակադեմիական կոնսուլտանտների մեջ հայտնվում է Արմեն Ղազարյան։ Արմեն Ղազարյանը այսօր մեր ուրեմն տարածքային կառավարման նախարարության վարչություններից մեկի պետն է։ Գիտական կոնսուլտանտ է, նաև այստեղ ինքը հանդես եկել։ Էսը զարմանալի է։ Ուզում եմ հրավիրել պարոն վարչապետ Նիկոլ Փաշինյանի եւ ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանի ուշադրությունը, հատկապես Արարատ Միրզոյանի, որը պատմական գիտությունների տեխնացու է եւ իր դիսերտացիան հենց ցեղասպանության հետ կապված թեմայով է գրել։ Կանգնեցրեք այս ընթացքը։ Արայիկ Հարությունյանի այդ խայտառակ հայտարարությունը, այդ դաշնակցության բաղջին քարքցելով, ուղղակի ցույց էր տալիս, որ ինքը տեղյակ է այս ամբողջ գործարքին։ Դրա համար ես իրեն չեմ դիմում եւ չեմ էլ դիմելու անիմաստ։ Պարոն Փաշինյան, կանգնեցրեք, սա դավաճանություն է։ Եվ վերջում ես ուղղակի ուզում եմ մեր երիտասարդությանը դիմել, որպես իրենց ավակ ընկեր, որպես մի քիչ ավելի փորձ ունեցող, ուցե մի քիչ ավելի շատ ուսումնասիրած, հեռու մնացեք այս կեղծ հողերից։ Տեսեք, 17-րդ դարը եւ 20-րդ դարը սկիզբը բազմաթիվ հայ լուսավոր մարդիկ հավատում էին մասոնականության, այդ ազատություն, հավասարություն, եղբայրություն գաղափարներին։ Ի վերջո Գրիգոր Զոհրակը, որ մասոնականության բարձր դիրքերի հասած անձնավորություն էր, սպանվեց, նրա գլուխը ուղղակի ջախջախվեց նույն մասոնական օթյակների մեջ գտնվող իր մասոն եղբայր Թայլաթի հրամանով։ Հասկանում եք, նույնը տեսեք, շատ ժամանակ չի անցել, բազմաթիվ հայեր, երիտասարդ կրթված, լուսավորյալ հավատում էին համաշխարային հեղափոխության գաղափարին, ոգևորված գնացել էին, եւ արդյունքը ինչ եղավ։ Արդյունքը եղավ այն, որ մենք քեմալա-բոլշևիկյան գործարքի արդյունքում փորձրեցինք Հայաստանի կեսը, 60,000-ից 30,000-ը մնաց, ընդ որում մի մասը Թուրքիային, մի մասը Ադրբեջան եւ այլն, գիտեք, Վրաստան։ Եվ այդ նույն համաշխարային հեղափոխության գաղափարով ոգևորված մեր հայրենիներից շատերը 37 թվականին իրենց աքսորվեցին եւ իրենց վաղճանը գտան Ստալինյան աքսորներին։ Հիմա եկել են նոր համաշխարային, այսպես սիրուն գույներով ներկայացված գլոբալիզացիոն շարժում, համաշխարհայնացում, բաց հասարակության հիմնադրամ եւ այլն, սա նոր քաղցր թույն է։ Չտրվեք այդ գայթակղությանը, որպես ավակ եղբայր եւ որպես մի քիչ պատմությունից հասկացող մարդ եմ ասում։ Հեռու մնացեք, պատմությունը ցույց է տվել, միակ գոնե այսօր, մինչեւ այսօր ճշմարիտ ճանապարհը ազգային արժեքներին եւ հայրենիքին հավատարմությունն է։ Լավ եղեք։